Murdusian ar vesti că într-un hajahoh șurgiere sunierea ha care o rezervele în vegea în carcea ca în cărtuțiun stana lui Hânara Voluțiunit. Ieri cu azat asne ciorste vacaniți gorzoh, că într-un pac m-am văt în ghiar ceve. Scăzbane, da, hântire, metca în meci cerel, vor ofi te tarați că te gentronui tarați cu merg, gentron ha mai cu merg, bați meșat în marceli gnovente. Pe tot tarați că poheți în ghef scăzeți în hântirnere, vor ofi te nu în can marceli vor can scăzbițe în carogați îl tarați câtnel, și carogați în caile vescătnel. Unisi mechin. Երեխաների պաշտպանության միջազգային օրը Մուղդուսյան արվեստի կենտրոնը Թումանյանի այգում կներկայացնի կենտրոնի սաների նկարչական աշխատանքները։ Մարիամը հույս ունի, որ սա վերջինը չի լինի, մանավանդ որ կենտրոնի երեխաները հիմնականում անապահով ընտանիքներից են։ Գալիս են նաև ոչ անապահով ընտանիքների երեխաներ, ում ծնողները նվիրատվություններ են կատարում կենտրոնին, և եթե ավելանում է գումար, մենք գնում ենք ներկեր անապահով խմբի երեխաների համար։ Իսկ տարածքի վարձակալության գումարների ծախսը եւ այլն մենք փորձում ենք լուծել մեծահասակների համար անցկացվող վարպետության դասերի շնորհիվ, բայց հիմա մենք հասել ենք այն կետին, երբ այլևս հասկանում ենք, որ այսպես շարունակել չենք կարող։ Յոթամյա Աշակն այլևս չի կարողանա դպրոցում նկարչությունից ամենաբարձր գնահատականը ստանալ, եթե ընկեր Մարիամը նրան չօգնի։ Էսպիքանը լավ չէ նկարում, հիմա սկսեցի ձեռքս վարժվեց, լավ եմ նկարում։ Դպրոցում մի հատ եկեղեցի նկարեցի 10-ի էր։ 10 նկարեցի, 10 ստացա։ Յոթամյա Գուրգենն էլ ցույց է տալիս իր ստեղծագործությունը հպարտանալով նոր ձեռքբերումներով։ Ես գույները սև էի նկարում, ես հիմա գունավոր գույներով եմ նկարում։ Մարիամ Մուղդուսյանը պետական ազյանների հետ հույսեր չի կապում, նրանցից մի քանիսին դիմել է, սակայն անարդյունք։ Նկարչուհին նշում է, պատրաստ է էլի դեռներ ծեծել, միայն թե կենտրոնը չփակվի։